Ընդդիմադիր սեգմենտների մեծամասնությանը թվում է, որ Նիկոլ Փաշինյանի ուրացման կամ երրորդ հանրապետության նկատմամբ ժխտողական կեցվածքին պետք է հակադրել ուռահայրենասիրական մոդել։ Սա բացարձակապես անհիմն մի տեսակետ է, որովհետև ուրացումը, ինչքան էլ դա սարսափելի և պետականակործան լինի, ավելի շոշափելի բան է հասարակության համար, որովհետև այդ Նիկոլի ուրացման մոդելում շոշափելի բաներ չէ, կան, ասում է, այս ճանապարհը կլինի, օրինակ, Սոքարը կբերի, բենզալցակայան կկառուցի, որը ավելի էժան բենզին կտա ձեզ։ Այդ ճանապարհի շնորհիվ փողեր կպտտվեն, այսինքն իրական բաներ են։ Զուտ ուղղակի ինքը գինը չի ասում, դրա հետևանքը չի ասում, բայց զուտ բանը որպես ժողովրդին գրավող թեզեր բավականին իրական բաներ են։ Այս ուրացման մոդելին ոչ թե կեղծ ուռա հայրենասիրական թեզերով պիտի պատասխանել, այսինքն խոստանալ բաներ, որը իրական չեն, այլ պետքա փորձել իրատեսական դիրքերից ավելի լավ խաղաղության կոնցեպտ ներկայացնել։